Ինչպես անել նպաստից, որ մարդիկ հրաժարվեն և անցնեն աշխատանքի և իրենց քրտինքով ստեղծեն կայուն եկամուտ, սրան անցնելուց առաջ մի երկու կամ երեք կարևոր դիտարկում պետք է արվի, որպիսի հասարակ քաղաքացիները կամ ոչ մասնագիտական շրջանակները ավելի լավ պատկերացնեն, որտեվ հակառակ դեպքում, եթե մենք այս հաստատումները չանենք, ստացվում է, որ ցանկացած պարագայում մանիպուլյացիաների տեղը մեծանում է, և ցանկացած պարագայում մենք կարող ենք մեկ բան մեկ այլ բանի փոխարեն ներկայացնել։ Առաջին պնդումը, որ ես կուզենամ անեմ, հետևյալն է։ Առաջնայինը պետք է լինի ոչ թե բյուջեի հնարավորությունները, այլ պետք է լինեն այն խնդիրները սոցիալական, որոնց համար պետությունը պետք է ստանձնի դրական դերակատարություն, պարտավորություն, լուծելու պարտավորություն, շատ պարզ։ Հիմա եթե մենք այս լուծելու պարտավորությունը կապում ենք պետական ֆինանսների կամ բյուջեի եկամուտների չափով, ապա մենք ուղղակի ստորադասում ենք սոցիալական խնդիրների լուծումը, ստորադասում ենք ֆինանսական հնարավորություններին, և երկրորդ պնդումը, որ պետք է անեմ, դա այն է, որ բյուջեի լիբերալները բյուջեի ֆինանսական հնարավորություններն էլ պայմանավորվում են ազատ շուկայով, այսինքն թող ազատ մրցակցություն լինի, ինչքան հարկեր կգոյանան, ինչքան բյուջեն եկամուտներ կունենա, այնքանով էլ մենք կլուծենք սոցիալական խնդիրները։ Չպետք է պետությունը պասիվ սպասի միայն հարկային մուտքերին և ըստ այդմ առաջնորդվի սոցիալական խնդիրների լուծմամբ, այլ պետությունը պետք է ունենա ակտիվ դերակատարում իր քաղաքացիների սոցիալական խնդիրները, հատկապես աղքատության խնդիրները և զբաղվածության խնդիրները լուծելու առումով։ Մենք փաստորեն խթանում ենք աղքատությունը, այլ ոչ թե խթանում ենք դրա հաղթահարումը։ Ինչ է ստացվում, պարզ մի բան, մարդը աղքատության մեջ է հայտնվել, ավելի կոնկրետ հայտնվել է կյանքի դժվարին իրավիճակում, և դրա պատճառը, ասենք, գործազրկությունն է, ասենք, հաշմանդամությունն է տվյալ անձի, կամ մեկ այլ պայման, երևույթներ, որոնք որ բերել են մարդուն իր ընտանիքի հետ կյանքի դժվարին իրավիճակում են, մարդը հայտնվել է իր ընտանիքի հետ կյանքի դժվարին իրավիճակում։ Հիմա ինչ անենք, ասենք պետությունը սոցիալական է, ճիշտ է, բայց մենք դե ինչ անենք, մենք պայման ենք ստեղծել, ինքնուրույնաբար հաղթահարի քո խնդիրները, և մենք չենք խանգարում, բայց արդյոք բավարար է միայն պետությունը, որ ստեղծի արդար պայմաններ և չխանգարի մարդուն, բայց դա բավարար է թե ոչ, այսինքն ընդհանուր մոտեցումներ դաս ստեղծելով, արդյոք մենք լուծելու ենք 30% աղքատությունը, արդյոք մենք լուծելու ենք 20%-ից ավել գործազրկությունը այն դեպքում, երբ որ երիտասարդների գործազրկությունը 25-26%-ը մոտենում է 30%-ին, սա միջին հանրապետականը, մենք ունենք բնակավայրեր, որտեղ գործազրկության մակարդակն իրական անցնում է 40-50% շեմը, և սրանք փաստեր են իրականություն, սրանք քրոնիկ խնդիրներ են, անկախացումից ի վեր սրանք կան, և գնալով խորանում են ոչ թե լուծվում։ Ի վերջո նաև փաստ է, շատ կարևոր փաստ, որ կուզեմ նշեմ, որ մենք այսօր աշխատողների շրջանում ունենք աղքատություն, այսինքն աշխատողների մեջ քառորդ մասը աղքատներ են, այսինքն մարդը աշխատում է, և բայց միևնույն ժամանակ նա աղքատ է։ Հաջորդը, մենք ունենք մեկ այլ կարևոր խնդիր, որը բնութագրում է այսօրվա մեր իրավիճակը, երբ որ նպաստների հասցեականությունը բավականին խնդրահարույց է, այսինքն այսօր աղքատության նպաստ ստացող 100 000 ընտանիքների մեջ մոտավորապես նույն չափ, քառորդ մասը, 25%-ը ոչ աղքատներ են, այսինքն այս կամ այն ձևով օգտվելով ուրեմն այս անապահության գնահատման համակարգի սողանցքներից հայտնվել են աղքատության նպաստ ստացողների մեջ։ Մյուսը, մարդիկ կան, որոնք որ ձգտում են ամեն գնով ընտանիքներ, որոնք ամեն գնով ասենք աղքատության նպաստ ստանալու, բայց դա էլ լավ օրից չի, այսինքն մարդը աշխատում է և չի կարողանում իր վաստակով բավարար վարձատրվել, որ իր ընտանիքի խնդիրները լուծի, հետևաբար նա մնում է ստվերում, չի գրանցում իր աշխատանքը և չի օրինականացնում իր եկամուտները, չի գրանցում իր աշխատանքը, որ չկտրվի իր կայուն եկամտից և չկտրի իր ընտանիքը գոնե նվազագույնը հաց ապահովելու հնարավորություններից։ Ցանկացած որոշում կայացնողներ չպետք է երբեք մոռանան հետևյալ պարզ ճշմարտությունը.
Եթե մենք գնում ենք նրանով, որ ինչքան բյուջեն հնարավորություն ունի, ապա այդքան էլ ծրագիր պետք է անենք, երեք էլ կար այդ մոտեցումը. 30 տարի այդ մոտեցումը կար։ 30 տարվա մեջ միակ ուրեմն համարժեքությունը, որ կարող եմ հիմա բերել, նաև որ ունենք 30% աղքատության մակարդակ։ Եվ այսպես շարունակելով կարող է 40 տարի հետո մենք ունենանք 40% աղքատության մակարդակ։ Այս կարելի է միայն կանխատեսել։ Մենք ասում ենք, որ պետք է խթանենք աշխատանքը։ Շատ լավ, աշխատանքը խթանելու համար ուրեմն առաջին հերթին, եթե մենք ասում ենք ինչու հարց կա, թե ինչու մարդը իր նպաստը անընդհատ ձգտում է իր նպաստին եւ չի ձգտում դեպի աշխատանքը։ Ամենակարևոր պատճառը հետեւյալն է եւ կարծում եմ նաեւ տրամաբանական եւ պարզ հասկանալի։ Մարդը չափում է իր եկամուտները։ Երբ որ մարդու եկամուտները ակնհայտորեն ավելի քիչ են իր աշխատանքով ձեռբերված, քան իր ծախսերը, հետեւաբար այդ մարդը ամեն գնով ձգտելու է ուրեմն այդ ծախսերի եւ եկամուտների պակասուրդը, դեֆիցիտը ծածկի ինչ որ այլ այս կամ այն աղբյուրներից, այսինքն մի մասը օրինակ 4-5 տեղ աշխատում, մի մասը անտեսում է, որ գործատուն իրեն շահագործում է եւ աշխատում են ամեն օր 12-15 ժամ, մի մասը ոչինչ համակերպվում է, որ ուրեմն իր աշխատավարձը ուշանում է կամ խոստացվածից քիչ են տալիս եւ այլ եւ այլն, մյուս մասը ուրեմն այլընտրանք չունենալով ձգտում է անօրինական աշխատի, մի փոքր եկամուտ այստեղից, մի փոքր նպաստից եւ իր գլուխը կարողանա պահի։ Խնդիրները իրականում սա է, դաշտում էս են խնդիրները, ոչ թե նաե որ մարդը, գիտեք, ունի, ասենք, 1 միլիոն դրամի եկամուտ եւ ձգտում է, որ եւս 30,000 ամեն գնով նպաստանա։ Իհարկե կարող է բացառիկ 1-2 այդպիսի դեպքեր լինեն, բայց այդ բացառիկ 1-2 դեպքի վրա չի քաղաքականությունը կառուցվում։ Մենք տարբեր գնահատումներով կարող ենք նայել, տեսնել եւ այդ գնահատումները նաեւ այսօրվա կառավարություններ բերում մի քանի ամիս առաջ, որ երկրում կա առնվազն 50% տվերային տնտեսություն։ Բա ուր մնաց տվերային տնտեսության հիմա, եթե ես գնահատելու լինեմ, պետական բյուջեի 2019 թվականի եկամուտները ընդամենը 10%-ով են ավելացել, քան 18 թվականի եկամուտները։ Այսինքն մենք այսօր ունենք 1.46 տրիլիոն դոլարի ներողություն, տրիլիոն դրամի պլանավորած եկամուտներ 2019 թվականին, դրանից 10% պակաս ունենք փաստ 2018-ին։ Իդեպ 17-ից 18-ը աճը մոտավորապես 8.5% է եղել եկամուտների։ Այսինքն, բա ուր մնաց թռիչքային եկամուտների աճը, ուր մնաց տնտեսության ստվերային հատվածը առաջանցիկ կրճատելու մեր հնարավորությունները։ Իսկ այդ գնահատմամբ, այսինքն մոտավորապես մենք 500-600 միլիարդի հասնող այսօր ստվերային եկամուտներ ունենք, որ կարող է գալ պետական բյուջե եւ դառնալ սոցիալական խնդիրների դարման։ Երեք մեր նոր կառավարությունը դա տեսնում էր եւ գնահատվում էր։ Հիմա պարշի թե ինչ ենք նորից համակերպվում 7-8-10% բյուջե եկամուտների աճի։ Մենք տեսնում ենք, այո, միանշանակ, որ աղքատության նպաստը չի լուծում աղքատությունը հաղթարելու խնդիր։ Բայց ես նայում եմ 2019 թվականի պետական բյուջեն, նույնչափ գումար նորից դրված է, որ էլի 100,000 ընտանիքի, մենք այս փոքր չափով կտոր-կտոր եւ ոչ մի խնդիր չլուծող նպաստները բաժանենք։ Եվ նայում եմ մյուս կողմից, որ պիտի տեսնեմ զբաղվածության ծրագրերի վրա աճ, տեսնում եմ, որ 17 թվականի 1.7 միլիարդը նույն 18 թվականին է, նույն 19 թվականի, նույն չափ 1.7 միլիարդ։ Բա այս պարագայում բա պետությունը չի ստանձնելու երբևէ պարտավորություն, որ կոնկրետ մարդուն անատական, ոչ թե ընդհանուր մոտեցումներով, այլ լուծենք ընդհանուր խնդիրները, մարդիկ կվերադառնան Հայաստան, երիտասարդները կգան, երեխաներ շատ կծնվեն, կաշխատեն, եկամուտներն էլ ինքնաբերաբար կբարձրանան, որտեղ գործատուները կասեն, հա, տես ինչ լավ է, մենք բերեք եկամ։ Սա կարևոր է, բայց անատական մոտեցում է պետք։ Յուրաքանչյուր աղքատ ընտանիքի կողքը պետությունը պետք է կանգնի եւ պետք է աշխատի հետեւյալ պարզ սկզբունքը։ Աղքատության նպաստ պետք է ստանան այն ընտանիքները, որտեղ ուղղակի այլընտրանք չկա սեփական աշխատանքով եկամուտ ստեղծելու։ Միայն եկամտահարկը իջեցնելով չես կարող հասնել աշխատավարձերի էական եւ այսպես թռիչքային կարճաժամկետ աճի, որովհետեւ պատճառները շատ պարզ են։
այսօր աշխատավարձերը ցածր են ոչ թե նրա համար, որ ուրեմն գործատուները չունեն նման ցանկություն բարձրացնելու, այլ նրա համար, որ հարկային բեռը այո ծանր է եւ եկամտահարկի բեռը Հայաստանի Հանրապետությունում համեմատած նաեւ համահունչ տնտեսություն ունեցող երկրն է, իրապես բարձր է։ Եվ պետությունը, երբ որ իջեցնում է այս դրույքաչափը, այդպես մեծ լավություն չի անում տնտեսությանը, որովհետև մենք տարիներ շարունակ ունեցել ենք եկամտային հարկերի էապես բարձր մակարդակ, նույնիսկ զարգացած սոցիալական երկրներին համեմատած։ Եվ այո, այսօր աղքատ ընտանիքները չեն կարողանում իրենց երեխաների համար ապահովեն որակյալ առողջապահություն եւ կրթություն։ Այո, այստեղ պետությունը, եթե ուզում է խթանի իրականում նպաստից դեպի աշխատանք, պետք է կարողանա հիմքերը դրա դնի։ Այո, մենք գտնում ենք, որ մեր երկրում պետք է կրթությունը, այդ թվում հանրակրթությունը, միջին միջնակարգ ներողություն, միջին մասնագիտական եւ բարձրագույն կրթությունը բացառապես պետք է լինեն անվճար։ Եվ այո, պետությունը դա պետք է ապահովի, որովհետև մենք, եթե ուզում ենք գիտելիքային տնտեսություն, մենք չունենք նավթ, գազ, բնական հանածոներ եւ այլն, որ վաճառենք առանց ոչինչ անելու եւ ապահովենք բյուջե եկամուտ, քաղաքացու եկամուտ, ապա մենք պետք է ունենանք եւ երբեք չպետք է աշխատի կամ առաջնային լինի այն թեզը, բա որտեղից միջոցներ, որտեղից արդեն ասեցինք, որտեղիցը կոռուպցիան եւ ստվերը կրճատելու ճանապարով այսօր իսկ արկա 500-600 միլիարդ դրամը պետական բյուջետ տանելնա, որտեղից է հնա եւ հարկային եկամուտներ մասնաբաժնի առաջանցիկ ավելացումնա, որտեղ 20%-ը առնվազն պետք է դառնա մինչեւ 40%, որ մենք համադրելին ենք սոցիալական պետություն, եւ որտեղից է նաեւ նաեւ որ այսօր հնայի մեջ ընդամենը 10-12% բաժինը կազմում սոցիալական ոլորտին ուղղվող պետական ծախսերը։ Պարզ է, չէ՞, տրամաբանությունը, եթե մենք ուզում ենք լուծենք աղքատության խնդիր, 5 միլիոն ստացողը 30%-ով էլ հարկվի, ինքը աղքատության ճիրանում չի հայտնվի, բայց ցածր եկամուտ ստացողները, եթե մի փոքր հարկային բեռ ավելանա կամ նվազեցվի իր համար, իր եկամուտները առաջանցիկ կաճեն։ Գործատուի համար պետք է ստեղծենք պայմաններ, որ ինքը ցածր եկամուտները ավելի արագ աճացնի, քան բարձր եկամուտները, որ ինքը բարձր որակավորում ունեցող տնորենների աշխատավարձը ավելի հարկերի իմաստով ավելի խթանված չլինի բարձրացնի, քան օրինակ բանվորի աշխատավարձը, որը 100-150,000 դրամ է։ Այդ պարագայում մինչև որոշակի շեմը, մեր գնահատմամբ մինչև 500,000-ը, որը բավարար է գոնե մինիմալ 400-ից ընտանիքը ոչ սոված կամ մի փոքրել, այսպես ասենք, կյանքի որակ ապահովել, 500,000 մինչև շեմը, ոչ թե մինչև 250,000-ը, որը հիմա է առաջարկվում, պետք լինի շատ ավելի ցածր, առնվազն 5-10%-ային կետ ավելի ցածր եկամտահարկով, քան դրանից բարձրը։